Ես երկու օր անցկացրել եմ Եվայոցում, Եփսունիքի մարզում, Գորիսում, Ցիսանում եւ նաեւ այն տարածքները, որը հարակից են Նախիջևանի հետ, Վայոցորի մարզի, Խաչիկյուղ, Արենի եւ ակնհայտ է, որ թշնամին պատրաստվում է հարձակման եւ ընդհանրապես վերացնելու Հայաստանը։ Եվ այստեղ խնդիրը ոչ միայն մեր տարածքային ամբողջականության խախտման խնդիրն է կամ Սյունիքի խնդիրն է, այլ ընդհանրապես մի կտոր հայկական հողը զրկել հայերից եւ ցեղասպանությամբ է դա տեղի ունենալու։ Այսինքն մենք ինչքան զգոն չլինենք, այսպիսի անտարբեր վարքագիծ դրսևորենք, ապա թող չմտածեն, որ մենք միայն ունենալու ենք տարածքային կորուստներ, ինչ որ դիրքեր ենք զիջելու եւ այլն, կամ գյուղեր ենք զիջել։ Այս դիտացում բնակչության դիտի հիմա ես չգիտեմ, բավ կար դե դիտակցումը կար, որ իրականում ասենք շատ հստակ թաքերն է դուրը մտնել, Գորիսը, Սիսյանը որոշ չափով ունեին մտավախություններ, բոլոր այն մարդիկ, ովքեր հասկանում են, բայց միևնույն ժամանակ պետք է ասեմ, որ կա մտավախությունը, բայց իրական զգացումը, որ մեզ ինչ աղետ է սպասում, այդ գիտակցումը չկա։ Այսինքն նույնը 1915 թվականից առաջ, երբ մարդիկ իրենց արտերն էին ցանում, ջրում էին, մի ինչ որ գյուղի մասին լսում էին, որ այնտեղ կոտորել են, նրանք չէին գիտակցում, որ այդ գյուղը վաղը իրենց գյուղն է դառնալու։ Հիմա նույն վիճակն է, բայց այդ մարդիկ նույնիսկ երևի մեղավոր չեն, որովհետև քաղաքական առաջնորդությունը պետք է այդ գիտակցությունը նրանց փոխանցի։ Այսինքն այդ տագնապը եւ վախերը եւ բացի այդ, ինչ անել ամենակարևորը՝ զինվել, ինքնապաշտպանություն, ինքնակազմակերպում։ Մենք այս հայտարարությունը, որ արել ենք, ասում ենք, որ պետք է աշխարազուր հավաքվի։ Հիմա տեսեք, ասեմ, թշնամին արդեն 2 տարի է բոլոր աշխատանքները Նախիջևանի կողմից ավարտել է, բոլոր աշխատանքները հարցակում գործելու եւ ունենալու հաջողություն։ Խաչի գյուղի դիմացը կանգնած են իրենց դիրքերը 2 տարի առաջ, մինչեւ Նիկոլի իշխանությունը ստանձնելը, այդ դիրքերը գոյություն չունեին, մենք բարենպաստ պայմաններում էին գտնվում։ Այս պահի դրությամբ նրանք այնտեղ իրականացրել են բազմամիլիոնանոց ինժեներական աշխատանքներ, իրենց դիրքերը բարելավել են։ Մեր դիրքերը սա ոչ է պետական գաղտնիք է, ոչ էլ ռազմական գաղտնիք է, մենք ոչ մի բան չունենք, գյուղացին չունի այդ սահմանամերձ, Խաչի գյուղի գյուղացին չունի զենք, զենք, որը ինքը պետք է ունենա, թող չլինի անպայման իր տանը, իր նկուղում, այլ լինի ինչ-որ մի մասում գտնվող զենք, բայց որը պետք է բաժանեն գյուղացիներին։ Այդ հերավոր գյուղը մայրուղուց, այսօր այդ գյուղացիները ինչպես պետք է պաշտպանեն մեր սահմանը, ես չգիտեմ։ Չէ, պետություն չունենք, բանակ չունենք, զինվոր չունենք, ինչի՞ ասում է խոսքը։ Այ, գիտեք, ներ ասում, Նիկոլներ ասում, բահեր են, բահերով են գնում կը։ Անժելա ջան, մենք ամեն ինչ ունենք։ Չի փոխ այդները։ Եվ ամեն ինչ կարող ենք ունենալ, ունենալ դաշնակիցներ, ունենալ համապատասխան պաշտպանություն, ինչպես ասաց պարոն Բագրատյանը, Մակրոնի պատասխանին ինչպիսի վարքագիծ է դրսևորվել։ ՕԴԿԲ դիմել է, հետո գնացել է բանակցելու։ Դիմել է այստեղ, բայց մի այլպիսի քայլ է արել, որը մերժում է այդ իր նախորդ դիմումը։ Հետևաբար, եթե դու ուզում ես հաղթել, դու կարող ես օգտագործել ցանկացած լրակ, լծակ, որը ի նպաստ է քեզ, բայց եթե դու արդեն հանձնել ես եւ գնում ես այս մեր պետականության լուծարման եւ ցեղասպանության, ապա դու անում ես այն, ինչ որ մենք տեսնում ենք։ Հիմա անդրադառնանք մեր Արցախյան 44-օրյա պատերազմին։ Իդեպ 44 օրերի ընթացքում մենք ունեցել ենք կորուստ, մարդկային կորուստները, ես կարծում եմ, որ դավաճանության հետևանք է եղել, բայց մենք ունեցել ենք տարածքային կորուստ 2 շրջան եւ որոշ շրջաններից փոքր մասեր։ Մնացածը նա հանձնել է, Նիկոլ Փաշինյանը հանձնել է ստորագրությամբ։ Այսինքն մենք կարողացել ենք դիմադրել, մենք կարող ենք նաեւ հաղթել այդ պատերազմը, եթե ունենայինք դրա համար
համապատասխան ղեկավարություն եւ ցանկություն այդ ղեկավարության միջոցով։ Բայց դա չի եղել, նախապես եղել է, որ պետք է բեմադրեն պատերազմ, պետք է նախապես լինեն այդ քանակի զոհեր, որպիսի նա հիմնավորեր այդ իր հայտարարությունը, բա ինչ է կուզում, 25,000 մարդու ես կյանք եմ երաշխավորել, պաշտպանել եւ այդ կյանքերը չեն զրկվել։ Հիմա հիշենք 2018 թվականին, երբ ինքը պայմանավորվեց, որ դիպուկահարները չպետք է կրակեն, ես մեր երիտասարդների կյանքն եմ խնայում, հետևաբար մենք չենք կրակում, այդ թշնամին դու չես կրակում, 5000 մետրից Նախիջևանի թշնամին եկել է 500-300 մետր, չես կրակել, ինքը աշխատել է, դիրքավորվել է, այնպես է դիրքավորվել, որպեսի վաղը իր համար հարցակումը լինի խաղուպար։ Հիմա նույնը Սյունիքում է։ Այդ դիրքերը, որ նրանք եկել են, մտել են, մի մեկ օրվա ճանապարհներ եւ գյուղ։ Այո, մեկ օրվա թիրախավորել են, բայց մեկ օրվա ընթացքում մեր զինված ուժերը, ոչ թե մեր 18-ամյա երիտասարդները, այլ պայմանագրային զինված ուժերի ներկայացուցիչները, ովքեր որ պրոֆեսիոնալ են, ես խոսել եմ, այսինքն ես հենց այնպես չեմ ասում, մեկ օրվա մեջ կարող էին բոլորին մաքրեին, ոմանց վերցնեին որպես գերի եւ հետագայում փոխարինեին, որովհետեւ նրանք եղել են շրջափակման մեջ, այսինքն նրանք եկել են, բարձացել են, մերոնք են վերահսկել այդ տարածքը եւ կարող էին, բայց չի թույլատրվել որևիցե մեկի մի կրակ կոծ արձակել, այսինքն հրաման է եղել չկրակելու, թույլ տալու, որպեսզի նրանք գան դիրքավորվեն, նույնիսկ այս պահին նրանք այդքան դեռ դիրքավորված չեն, կարող են այդ ումբո հետ որ բանակցում են այդ բարձունքների վրա գտնվողներին, կարող են մոբիլիզացնել եւ վերցնել գերի, կարող են ոչնչացնել, բայց դա դիտավորյալ չի արվում, որովհետև մենք կարծում ենք, կասկածներ ունենք, որ դա նույնպես պայմանավորվածությունների մեջ է։ Այո, ճանապարհներ, որովհետև այդ վերևի հատվածը Սիսիանի Նախիջևանի հետ կապող հատվածը ավելի նեղ է որոշ չափով, քան Մեղրի հատվածը, որը նաև նույնպես նախատեսվում է որպես միջանցք։ Հիմա սա այն իրավիճակն է, որը կա մեր սահմանամերձ գյուղերին դիտավորյալ չեն զինում, մեր քաղաքացիական բնակչությանը դիտավորյալ չեն պատրաստում պատերազմական գործողությունների դիմադրությանը, պետք չէ խուճապի մատնվել, բայց եթե դու չես պատրաստում եւ թշնամին պատրաստված է, հետեւաբար պետք է սпасել ցեղասպանության։ Մենք կարող ենք այս պահի դրությամբ, նույն Սիսիանը, Գորիսը, բոլոր այդ մեծ բնակավայրերի օդը փակել, դիտավորյալ դա տեղի չի ունենում։